Այս օրերին Արցախից մեզ մոտ ժամանակավոր բնակություն հաստատեցին շատ մեր հայրենակիցներ եւ նրանք ունեին օգնության, աջակցության կարիք, մասնավորապես երեխաները դասապրոցեսի ապահովման, իսկ մեծահասակները հոգեբանական աջակցության։ Հիմա այս ամենի մասին ավելի մանրամասն խոսելու ենք մեր հյուրի հետ։ Մեր հյուրն է Արաքսյա Սվաջյանը, հանրապետական մանկավարժա հոգեբանական կենտրոնի տնորեն։ Բարի լույս, Տիկին Սվաջյան, եւ ես գիտեմ, որ Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարարությունը համագործակցում է մի շարք հասարակական կազմակերպությունների զարգացման եւ ռեսուրս կենտրոնների, գրադարանների եւ այլ կառույցների հետ։ Խնդրեմ, ներկայացնեք դրանց թիվը ընդհանուր առմամբ, ովքեր են ներգրավված եւ որն է նպատակը։ Քանի որ միջոցառումները շատ-շատ են իրականացվում տարբեր կազմակերպությունների, թե պետական սեկտորի կազմակերպությունների, թե հասարակական ու միջազգային կազմակերպությունների կողմից, թե անհատների կողմից միջոցառումների քանակը դժվարանում եմ ասել, բայց այն, որ երեխաների ոլորտում աշխատող բոլոր կազմակերպությունները մոբիլիզացրել են իրենց ուժերը, որպեսզի յուրաքանչյուրն իր գործունեության ուղղությամբ փորձում են ժամանց ապահովել, փորձում են այո երեխաներին, չգիտեմ, իրենց նախասիրություններին համապատասխան նկարչություն, երկրի խմբակներ եւ այլն տարբեր տիպի սկսած հասարակ զվարճացնող միջոցառումներ կազմակերպելուց մինչեւ ինտելեկտուալ որոշակի հնարավորություններ պարունակող խմբակների ձևավորում եւ այլն, այսինքն տարաբնույթ են միջոցառումները եւ ամեն ինչ արվում է, որպեսզի երեխաները զբաղվածություն ունենան նաեւ օրվա ընթացքում, ինչպես նշեցի, սա մենք շատ կարեւորում ենք, որպեսզի երեխաները նաեւ այլ բաներով զբաղվելու ունենան։ Ժամանակ չունենան մտածելու, կոպիտ էսպես ասենք, հա, բայց լավ իմաստով։ Նաեւ գիտենք պետական թատրոնները նույն կազմակերպում էին ներկայացումներ հատուկ Արցախից ժամանած երեխաների համար։ Կա արդյոք արձագանք երեխաների կամ ծնողների կողմից, ինչպես ընդունվեց դա։ Ինչպես ես նշեցի, սկզբնական փուլում շատ շոկային էր իրավիճակը եւ հաճախ հենց իրենք էին հրաժարվում, բայց շարունակաբար, երբ որ իրենք տեսնում են, որ իրենց կողքին կանգնած են մարդիկ, ովքեր պատրաստ են աջակցել, մարդիկ, ովքեր կարևորում են, որ երեխաներին պետք է հնարավորություն տալ ուրախանալու, զվարճանալու եւ անընդհատ չկենտրոնանալու իրենց համար այդ վտանգավոր անապահով մտքերի վրա, կարծում եմ բոլոր ծնողներն էլ իրենք էլ, հենց Արցախցի ծնողները իրենք էլ խթանում էին մասնակցությունը եւ այլն։ Եվ ես ուզում եմ նշել նաեւ, որ շատ կազմակերպությունների կողմից, ինչպես նաեւ մեր կազմակերպության կողմից, հանրապետական մանկավարժա հոգեբանական եւ մեր բոլոր տարածքային կենտրոնների կողմից, մարզային տարածքային կենտրոնների կողմից, եւ չեմ կարող չնշել նաեւ հասարակական կազմակերպություններ, բոլոր այն կազմակերպությունները, որոնք հոգեբանական աջակցություն տրամադրելու ռեսուրս ունեին, այս ուղղությամբ են շատ մեծ աշխատանքներ իրականացվել, որովհետեւ գիտեք, որ ոչ միայն իրենք պատերազմական իրենց համար վախեցնող տեսարաններ են ականատես եղել, այլ նաև իրենց համար շարունակաբար մնում է այդ միտքը, որ աշխարհն անապահով է, իրենք հաճախ ընտանիքում կորուստ են ունեցել հարազատների եւ այլն, եւ շատ-շատ երեխաներ, ինչպես նաև մեծահասակներ, հոգեբանական աջակցության կարիք են ունեցել եւ փորձել են այս հարցերն էլ ինչ որ կերպ լուծել, որպիսի ավելի հանգիստ լինեն։ Իսկ այդ հոգեբանական աջակցությունը ինչպես է կազմակերպվել, ունեք հոգեբաններ, որոնք աշխատում են։ Ունենք հոգեբաններ, որոնք այո փորձում են կապ հաստատել։ Մենք փորձել ենք, գիտենք, որ ընտանիքները երկու տեղաբաշխում ունեն, այսպես ասած, ընտանիքներում են հայաստանցի ընտանիքներում են տեղավորված։ Այս դեպքում ավելի շատ նախաձեռնությունը իրենցից է եկել, որովհետև այս ընտանիքներին գտնելը մի փոքր ավելի, կարծես թե մեզ համար հասանելի լինել, մի փոքր երբեմն դժվար է լինում։ Իսկ գիտենք նաև, որ հյուրանոցներում, այսինքն կան տեղեր, որտեղ շատ ժամանած քաղաքացիներ կան, արցախցի, մենք ինքներս այցեր ենք արել նման հաստատություններ, հյուրանոցներ եւ այլն, փորձել ենք հանդիպումներ կազմակերպել ծնողների հետ, կարևորել հոգեբանական աջակցության դերը, եւ հետո դրանից հետո փորձել ենք արդեն հոգեբանական աջակցության հանդիպումներ, խորհրդատվություններ կազմակերպել արդեն երեխաների հետ, ինչու՞ չէ նաև ծնողների հետ, որովհետև ծնողներին էլ պետք է ճիշտ ուղղորդել, թե իրենք ինչի մասին խոսեն, ինչպես խոսեն, նույն կորստի ժամանակ ինչպես ներկայացնեն երեխային։ Իսկ տրամադրվածությունը ինչպիսին է, վերջին մի քանի օրերի ընթացքում անընդհատ կարդում ենք, որ 300-500 արցախցիներ վերադարձել են հետ Ստեփանակերտ մնակվելու։ Շփվում եք իրենց մոտ ինչպիսին է տրամադրվածությունը, ուզում են հետ գնալ, թե այնուամենայնիվ կա հոգեբանական այդ տրավմայի ֆակտորը, որը հնարավոր է նաև այդ հետ գնալու ցանկությունը չեղյալ համարի։
Գիտեք, շատ տարբեր է տարբեր մարդկանց մոտ։ Հենց մեր իսկ մարզային կենտրոններում եւ Երևանի կենտրոններում, ինչպես նշեցի, աջակցություն է տրամադրում եւ ունենք նաեւ Արցախի ժամանած մարդկանց ենք տեղավորել։ 442 մարդ այս պահին մեր կենտրոններում բնակվում է եւ այս նույն մարդիկ մարդկանցից շատերը արդեն իսկ ուզում են գնալ իրենց երկիրը, իրենց տունը, իրենց քաղաքը։ Բայց բոլորս հասկանում ենք, որ այստեղ շատ տարբեր, կախված իրենք որ քաղաքում են ապրել, որ գյուղում են ապրել, կախված արդյոք ինչքանով է պահպանված իրենց բնակավայրը, որովհետև բոլորս հասկանում ենք, որ միայն ցանկությունը քիչ է, պիտի պայմանները այնտեղ վերականգնվեն եւ այլն։ Բայց այստեղ գնալը այսօր կլինի, թե որոշ ժամանակ անց կլինի, հարցի մի կողմն է, մյուս կողմն է, ես ուզում եմ երեխաների տեսակետից աշեշտադրել, որ իրենք պիտի իմանան, որ թե այստեղ, թե վերադառնալու դեպքում իրենք պիտի ունենան ապահով ապագա եւ իրենք հանգիստ պիտի լինեն, որովհետեւ այլապես երեխաները անընդհատ ագնապային վիճակում են լինում, նույնիսկ խաղաղ իրավիճակում։ Այս հարցը նույնպես շատ կարեւոր է, որ ծնողները անընդհատ այդ դրական դիրքորոշումը տան երեխաներին, որ այլևս ամեն ինչ հետևում է, ու տա Աստված, որ ամեն ինչ հետևում լինի։ Եվ քանի որ վերադառնալով հանախորդ հարցին, ուզում եմ հարցնել այն ընտանիքները, ովքեր իրենց մոտ հյուրընկալել են Արցախցի ընտանիքների եւ հիմա ունեն հոգեբանական աջակցության կարիք, ինչպես կարող են գտնել, ինչպես դիմել ձեզ, կա արդյոք թեժգից կամ այլ տարբերակ դիմելու։ Իհարկե կարող են դիմել հանրապետական մանկավարժ հոգեբանական կենտրոն եւ մանկական զարգացման հիմնադրամը ունի թեժգից, այդ թեժգծով կարող են զանգահարել։ Մարզային բոլոր կենտրոնները, այսինքն սոցապ նախարարության թեժգիծը կա, եւ եթե իրենց դիմում են եւ երեխաների հետ հոգեբանական աջակցության կարիք է լինում, իրենք ուղղորդում են մեզ մոտ, այսինքն այսօր կարծում եմ ինֆորմացիան բավականին հասանելի է եւ նույն անհատները կարողանում ընտանիքներում բնակվում են Արցախցի մարդիկ, իրենք էլ են կարողանում մեզ գտնել, դիմում են եւ մենք փորձում ենք ամեն կերպ այդ աջակցությունը ապահովել։ Հասցնել։ Եվ կա արդյոք ժամկետային սահմանափակում նույն միջոցառումների կազմակերպման երեխաների մասնակցության համար, քանի որ գիտենք, ինչպես նշեցիք, ոչ բոլորն են կարող շատ արագ վերադառնալ իրենց տուն եւ դեռ երկար ժամանակ կարող է եւ մնան այստեղ։ Եվ դասապրոցեսին մասնակցելու ժամանակահատված կա հստակ, թե անսահման։ Իհարկե ոչ մի սահմանափակում չկա, մենք պիտի ամեն ինչ անենք, որ բոլոր երեխաները, բոլոր մարդիկ ստանան այն անհրաժեշտ աջակցությունը, որի կարիքի իրենք ունեն, եւ այնքան ինչքան իրենք կապրեն Հայաստանում եւ այնքան ինչքան իրենք դրա կարիքը կունենան, թե կրթության կազմակերպման, թե հոգեբանական աջակցության տրամադրման, բնականաբար այդ ամեն ինչը կազմակերպվել է։ Շնորհակալ ենք ձեզ։ Շնորհակալություն։ Մեր հյուրներ հանրապետական մանկավարժահոգեբանական կենտրոնի տնօրեն Արաքսյա Սվաջյանը։